Իգնայթ և բարոնայթ, հանրայնի շրջատարցային եթերին է լավ երեգոն։ Մեզի այսօր հյուր եկած են մուլտ ֆիլմերու վատ կերպարներուցայինին դիրապետող երգիչ Արա Մարդիրոսյանը։ Եվ հանրայինի եթերը ավելի երաժշտական դարձուցած հաղորդավար և սիմբո Արման Մարկարյանը։ Մեզի համար ռեպորտաժ պատրաստած է Արուս Տիգրանյանը։ Երեգոն կչերմացնե միանման շորեր հակած Come Your Friends Ensemble։ Ուրեմն թիմավորեք Գարիգին ստորակարծ